Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայության և ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողների համատեղ միջոցառումների արդյունքում մարտի 1-ին ոստիկանության կենտրոնական բաժին բերմանը ենթարկվել Հակոբ Մելտոնյանը։ Կասկածանքը ապօրինի զենք ձեռք բերել և պահել։ Երևանի բնակիչ 50-ամյա Մելտոնյանին ոստիկանները հայտնաբերել են Տիգրան Մեծի պողոտայում։ Նրա մեքենայի զննությամբ հայտնաբերվել է Մակարով ատրճանակ, փամփուշտատու պլիցքավորված 9 մմ տրամաչափի 8 փամփուշտով, նույն տրամաչափի 8 փամփուշտ էլ եղել է պոլիեթիլենային փաթեթում։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ Հակոբ Մելտոնյանը հրազենը գնել է Կարլեն Հարությունյանից, Երվանդ Հարությունյանի միջնորդությամբ։ Մայրաքաղաքում ապրող 50-ամյա Կարլեն և 50-ամյա Երվանդ Հարությունյանները նույն օրը հայտնաբերվեցին և բերման ենթարկվեցին ոստիկանության կենտրոնական բաժին։ Կարլեն Հարությունյանի խուզարկությամբ դոլար ու դրամ է հայտնաբերվել նախնական տվյալներով գործարքի գումարը։ Երվանդ Հարությունյանի խուզարկությամբ էլ հայտնաբերվել է 200 դոլար, որը նախնական տվյալներով ստացել էր միջնորդության դիմաց։ Հարուցվել է քրեական գործ Հակոբ Մելտոնյանը, Կարլեն և Երվանդ Հարությունյանը ները ձերբակալվել են։ Դեպքի մանրամասներին կանդրադառնանք Կիրակնօրյա հերթապահ մասնագետի առաջիկա թողարկման ընթացքում։